Բարի երեկո նոր Հայաստան TV եթերում նորից նոր խաղն է։ Իսկ դա նշանակում է, որ տրամադրությունը իր գագաթնակետի վրա է, որովհետև մեր տաղավարում միշտ է այդպես, երբեք չի լինում, որ այստեղ տխուր անցնի, լավ չանցնի եւ այլն եւ այլն։ Մի խոսքով ամեն ինչ շատ լավ է եւ անմիջապես բարձր ծափարությունների ներքո ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա շատ սիրելի հյուրերին։ Գնացինք։ Իհարկե սկզբից աղջիկներին կներկայացնեմ, նրանք բոլորը ռադիո հաղորդավարուհիներ են, ծափարությունների ներքո միայն Ամեն նրանք էկրանով չեն երևում, նրանք չեն երևում էկրանով համել, դրա համար առաջին իրենց կարող եք ներկայացնել։ Ինչը չի երևում։ Էկրաններով չեն երևում։ Ով ասեց։ Նրանք շատ լավ էլ երևում են 21-րդ դարում, եթե նույնիսկ դա հեռուստատեսություն չի, այլ տնական թեյնիկ, միևնույն է կարող ես դա հեռուստատեսություն։ Արտյոմ, մեզ մոտ ուղղակի արդեն պայքարը սկսվել է։ Հա։ Թույլ տվեք ներկայացնեմ ձեզ, ովքեր են պայքարում միմյանց դեմ այսօր։ Ես գիտեմ, որ թեժ է լինելու, բայց ներկայացնելուց հետո խնդրում եմ, գնացինք ծափարություններով եւ այսպես ռադիո հաղորդավարուհիներ, ռադիո հայից Կալիպսե Ղանդիլյան, ռադիո Մարշալից Արմինե Ճաղարյան եւ ռադիո Ավրորայից Անժելա Հարությունյան։ Բարի երեկո, հիմա տղաներին էլ ներկայացնեմ, որովհետև եթե չներկայացնեմ, ոչ ոք չի իմանա, թե ում հետ եք դուք այսօր թեժ պայքար մղելու։ Գնացինք ծափարություններով, նոր Հայաստան TV-ի լրատվականի մեկնաբաններ, Յուրա Վահանյան, Սիրակ Օհանյան և լրագրող Անդրանիկ Ավետիսյան։ Այսպիսի հետաքրքիր խաղ ենք ունենալու այսօր, բարի երեկո։ Բարի երեկո։ Այսպիսի հետաքրքիր խաղ ենք ունենալու այսօր մարդիկ, որոնք եթերում գրեթե միշտ լուրեր են հայտնում մեզ։ Աղջիկները ճիշտ է ժամանցային հաղորդումների հաղորդավարուհիներ են նաև, բայց մեր ռադիո ժամանցային հաղորդումները միշտ իրենց մեջ պարունակում են նորություններ, այդպես է թե ոչ։ Ես հիմնականում դուրերում եմ, ես դες լավ հասկանում եմ ու ձեր ասածը լավ հասկանում եմ։ Այն առումով, որ դուք միշտ նորություններ ունեք հայտնելու։ Եվ միշտ ճիշտ ենք ասում։ Դուք Մենք էլ իրենք Մենք էլ իրենք էլ, այո, բոլորս։ Դուք էլ իրենք են, դուք բոլորդ ճիշտ եք Այո, ասում։ միշտ ճիշտ եք։ Իսկ մենք ունենք գրաֆիկական այսպիսի այն օղակներից, որ բոլորի գլխավերևում հիմա այսպես տեղադրենք, որ նրանք բոլորը միշտ ճիշտ են ասում։ Լավ, միմյանց ինչ ունեք ասելու ճիշտ այս պահին։ Հիմա կստուգենք ձեր ճշտությունը։ Դուք իրար սիրում եք, թե մի քիչ զսպում եք։ Անկեղծ ավելի ասեմ, մաղթում եմ իրենց հաղթանակ։ Այո։ Մենք բարի ենք։ Բարի Համաձայն։ Այո, Այսպես է միշտ, հա, то есть լրագրողը միշտ համաձայն է մեկնաբանների հետ։ Մեկնաբանները ինչ ասեն, լրագրողը ասում է դե Չէ, մենք առասարակ իրար հետ միշտ ունենում ենք։ Դե վերջացրեք, մենք բոլորս գիտենք, որ հեռուստատեսությունում այդ ստրկատիրականները դեռևս բան է։ Իսկ ռադիոն ոչ, ռադիոն նորմալ։ Շնորհակալություն Իզաուրանը։ ինտրիգը մտավ, ինտրիգը Դե մտավ։ մենք բոլորս Դե մենք գիտենք, որ իրենք բարեկալու են, բայց ամեն դեպքում հաղթանակ ենք մաղթում։ Անկեղծ չէ, բայց վստահ է։ Դա կարևոր է Իհարկե, հաղորդակցությունը, շատ կարևոր է։ Նրանք միակարծիք չեն։ Նրանք միակարծիք չեն։ Օրինակ Կալիպսեն ասեց, ես ցանկանում եմ, որ տղաների ցանկությունը իրականանա, այսինքն որ դուք իրենց հաղթանակ եք մաղթում։ Հասկացա՞ք։ Ավելի իրատեսական է։ Իսկ Անժելան ասեց, որ ինքը ձեզ հաղթանակ է մաղթում։ Ամեն Իսկ դեպքում Արմինեն արդեն ասել էր ձեր մասին ինչ է մտածում։ Լավ, թիմերի անուններ որոշենք։ Արտյոմ, մենք առաջարկ ունենք, ուզում ենք, որ մեր թիմի անունը աղջիկները որոշեն եւ իհարկե հակառակը մենք էլ իրենց անունը։ Իսկ դուք համաձայն եք այս մտքի հետ։ Այո։ Միայն իրենց տարբերակը լսելուց հետո։ Հասկացա, այ։ Չէ, դե բայց մենք զիջում ենք։ Մենք զիջում ենք որպես։ Դե չեք կարող ամեն հարցում զիջել, եկեք սկսենք այս անգամ։ Մենք պատրաստ ենք ամեն հարցում։ Զիջել բացի հաղթանակի։ Ասիկները առաջ են նայում իրեն։ Դե սկսեք, լավ, ինչ որ մեկը սկսեք։ Պաչիկներ։ Պաչիկներ։ Այո։ Աղջիկներ, պաչիկներ։ Աղջիկներ, պաչիկներ եւ տղաներ։ Սրտիկներ։ Ափսոս, որ այս խաղը փետրվարի 14-ին չի եթեր գնալու, Բայց կխնդրեմ, որպեսզի դուք մեր ներկայացնելուց ցույց տաք բարձր։ Ու կա լավ կլինի, որ Ուրեմն հաղթում են սրտիկներ Այո։ թե։ Բայց խնդրում եմ մեզ ներկայացնելուց չտակ։ Եվ այո։ Եվ այսպես, այսօր նոր խաղում միմյանց դեմ կմրցեն աղջիկներ,
պաչիկները եւ տղաներ սրտիկները։ Պայմանավորում ենք, որ առաջին ու վերջին անգամը ես դա արեցի։ Հաջորդ անգամ ուղղակի կասեմ, որովհետեւ եթե ես ամեն անգամ սա անեմ, բնավորություն կմնա, ու վաղը մյուս օր սելֆիներ կայացնեն Facebook-ում ես չեմ։ Լավ չի, չէ։ Շարունակում ենք հրաշալի սկսված այս երեկոն, դե եւ ինձ մնում է արդեն հայտարարել այս երեկոյի առաջին փուլի սկիզբը։ Գնացինք։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ամեն ինչ պատրաստ է սկսելու համար առաջին փուլը, ինչպես տեսնում եք տղաները արդեն դիրքավորված են, սրտիկները դիրքավորված են, պաչիկներն էլ ժպիտներով հետևում են, թե ինչպես են դրանք խաղալու։ Ամեն ինչ պատրաստ է, ժամանակը գնաց։ Հագ, Չէ, մազերի բادلկեն։ վարս, ինչ, ծամ, պարիկ, գեղծամ։ Այո։ Թատրոններում կայուն որ սենց ցույց են տալիս, այդ ինչա կոչվում, այդ սիլուետ են ցույց տալիս, սենց ասում են ուժ նկարում է։ Թատրոններում սենց խաղում է ինքը սենց։ Գարնանն է ծաղկում մայիսին սիրենևի ծաղիկներ ունենում վրան։ Բալ։ Չէ, այն որ համ ծաղիկ։ Բալ։ Գնա հա։ Չէ, Անդրանիկ դու հետ վերադարձ կարդա, հա, իրակի։ Սա ինչա կոչվում, ես որ քեզ նամը։ Տեսնել, նայել, դիտել։ Բանը գոյական։ Լավ հա։ Անդրանիկ։ Դիտեք, մեր թողարկման գլխավոր վերջում ասում ենք, դիտեք ինչը։ Հերթասերիալ, նովել։ Կարճը։ Սերիալ։ Ճիշտ է, եւս մեկ ճիշտ պատասխան։ Ինչի վրա են խորոված անում այդ։ Մանգալ։ Ապրես։ Այո։ Ինչ եմ անում, ես եմ գնում։ Մատաղացու Գառը։ Այո։ Գնա։ Ինչ եմ անում։ Պտտվում ես, պտույտ։ Կարճ ապրես։ Պտույտ։ Սկսեց Եթերային ինչ։ Որ ասում են եթերային ես ինչի պատճառով չգնաց ես։ Խոտան։ Ապրես։ Այո։ Ռոսան կդրանով այդ կաբելը հայրեմ։ Չի կարելի, ստոպ, դուք ասացիք ռուսերեն բառը, որը անթույլատրելի է, ժամանակներ սպառվեց, ծափահարություններ։ Ուրեմն այսպեսի հետաքրքիր բան տեղի ունեցավ, սրտիկները։ Սրտիկները սկզբում խոտան ունեցան իրենց խաղի ընթացքում եւ այդ խոտանը խանգարեց նրանց, որպեսզի լավ սկսեն, բայց հետո խոտանը տեխնիկական վերացրեցին եւ բավական արագ սկսեցին գուշակել բառերը, արդյունքում վաստակեցին առաջին փուլում 6 միավոր։ Աղջիկներ, պաչիկներ, ձեզ բավական լուրջ փորձություն է սպասվում, որովհետև 6-ը չի ասի, որ արտակարգ արդյունք է, բայց թույլ արդյունք էլ չէ։ Պատրաստ եք, Կար, մաղալ։ դիրքավորվեք։ Աղջիկները նույնպես պատրաստ են խաղալու ճակատամարտ փուլը եւ կարծում եմ, որ ավելացնելու ոչինչ չկա, միայն ասեմ, որ ժամանակը գնաց։ Երբ որ կռվի ինչ ունես, կռվի ժամանակ, երբ որ շատ մարտական ես տրամադրված բանման դրան։ Տրամադրություն։ Չէ։ Ուրիշ կողմից։ Չէ։ Փոխեք ավելի լավ։ Խաներ։ Գարեջրի հետ որ ուտում են, կանաչ գույնի մարոժնեա դրանից լինում։ Հաջորդը։ Արագացեք։ Ինչ ենք անում շորերը, ինչ ենք անում։ Հակնել, լվալ, կախել, լվալու, արտուկել։ No։ Շարունակեք դե։ Տրորել։ No։ Անցեք։ Ֆոսֆորի Նեղուց։ Այո, ճիշտ է։ Որի վրա մենք Ախիչ։ չէ,
ուսեր եւ գլուխ ինչով է կապնում ուսերին։ Վիզ, պարանոց։ Այո, ճիշտ է։ Հաջորդը։ Որ մրցում ես, ինչ ես զգում։ Սառություն, Չէ։ տողալ, Կարճը։ տող։ Այո։ Արագացրեք ժամանակը սպառվում։ Ասեղներով կենթանին։ Ոզնի։ Այո, հաջորդը։ Եկամուտ հետո որ դու ինչ որ գործ ես անում եւ ստանում ես ինչ որ հետաքրքիր Գումար։ դրա ուրիշ տարբերակը տնտեսագիտական դավանեցի։ Հաջորդ։ Առաջին փուլը մեզ մոտ ավարտվեց 6-4 հաշվով հոգուտ տղաների, պաչիկների, տղաներ, պաչիկներ։ Տեսնենք ինչ կանեք Կաները դուք։ սրտիկներն են։ Ֆրտիկներ, Վայ, ոնց է շեղերով խառնեցին նրանց, այո, պաչիկները տվեցին նրանց, իսկ սրտիկները տվեցի աղջիկներին։ Մի խոսքով, այսպիսի ռոմանտիկ տրամադրությամբ մենք գնում ենք առաջ։ Ես հայտարարում եմ երկրորդ փուլը։ Սարդերեն սոխան։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին եւ ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդ է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ 6-ով 4 նշեցնեմ ավարտվեց առաջին փուլը հոգուտ տղաներ սրտիկների, բայց աղջիկներ, պաչիկները հենց նոր խոստացան, որ նրանք կհավաքվեն եւ երկրորդ փուլում բոլոր սարդերեն բառերը կասեն։ Այդ ինձ։ Ապրենք կտես։ Անժելա ջան, խնդրեմ համեցեք, կենտրոնացեք, սկսում ենք։ Ժամանակը գնաց։ Մի հատ է տենց էր թա։ Տապակնաց։ Ինչով սկսեց։ Տապակնաց։ Ցանկապատ։ Ճիշտ է, Արմինե ջան եկեք։ Sorry։ Ռարակատամարջ։ Դրամատակարար։ Այո, այո։ Ով ասեց առաջինը, լավ, տարբերություն։ Կավանարոտոմ։ Որապես։ No։ Մոտավորական։ Մտավորական։ Կավանարոտոմ։ Մոտո։ Կանիչո։ Երեխեք, կավանարոտոմ։ Ռոտոմ։ Չեն կարող փոխել։ Ուզում եք փոխեք։ Փոխել։ Լավ ես գնում, ասա։ Մոտորանավակ։ Այո, այո։ Քցնաջիմ։ Այո, Արմինեն ասեց։ Կարճեր էլի ինձ խնդրում եմ։ Ինչ են ուզում անեն։ Ռատարջ։ Ռատարջ։ Ժամանակը սպառվեց, վերջ, բայց դուք միևնույն է չասեցիք։ Աղջիկները կարողացան այս փուլում ճիշտ 4 բառ գուշակել եւ բնականաբար այդ 4 բառը այս փուլում արժե 8 միավոր, նրանք 8 միավոր վաստակեցին։ Հիմա գնդակը ձեր դաշտում է, սրտիկներ։ Տեսնենք թե պաչիկներին ինչով կպատասխանեք։ Պատրաստ եք։ Այո, իհարկե, մենք Յուրա։ միշտ պատրաստ ենք։ Այս թիմի համար նույնպես ժամանակը գնաց։ Ոյ, երկու հատ եկել։ Լավ, կարդա։ Ցոջնա ցոջնմրա։ No. Ցոջնմրմ։ Ճիշտ է։ Բանկերով կարդա։ Ցոջնմրմ։ Թոջ։ Այո, Անդրանիկը կարողացավ հասկանալ ինչ էր այնտեղ գրված։ Տապաջրշ։ Ջրապատ։ Շրջապատ։ Գնա։ Ահա։ Բառը։ Կադրածնաս։ Սանձարձակ։ Այո, այո։ Սիրակը։ Նրանք էլ են փաստորեն սարդերենից լավ։ Կրանկեմ։ Կրանկեմ։ Մեկնարկ։ Յո, Էսել տար։
Ես ինչ եք անում։ Նակատոզատե։ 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 Հետազոտական։ Այո։ Սիրակ։ Կապանամաս։ Կապա ապրես գնա։ Ինչ։ Սամանափակ ասես։ Ես չի հասցրի կարտայի գազի։ Զապիսկա կլսեք։ Սետամիդնա։ Հանդիսատ է։ Ճիշտ է։ Չանաճադրապ։ Չէ, ժամանակը սպառվեց։ Բրավո, ես ինչ արեցին սրտիկները։ Ոչինչ, փոխարենը ձեզ հայաթում ասելու են սրտիկներ սրանից հետո, մենք դրանով էլ ենք գոհ։ Այսինքն իրանք ի սկզբանե արդեն ձեզ համար այդ պատիժը մտածել են։ Անկախ նրանից թե ինչպես Ես չեմ պատկերացնում շքամուտքից հելեն ու ասեն պաչիկ։ Պաչիկ։ Привет, պաչիկ ջան։ Տղաները կարողացան 7 սարթերեն բար, դուք հասկանում եք 7 բար թաքս կարողացան կարդալ եւ գուշակել 14 միավոր վաստակեցին նրանք այս փուլում։ Երկրորդ փուլը ավարտվեց 14-8 հաշվով օգուտ սրտիկների։ Բայց դրա բացատրությունն էլ կա։ Երբ որ պաչիկը, առաջինը պաչիկն է, չէ՞, ասես պաչիկը տալիս ես եւ ասես սրտիկ։ Ոչ, առանց սրտի պաչիկ ոնց է լինում։ Խոզորով չես պաչել, Առանց Արտեմ սիրտ ջան։ պաչիկ կլինի։ Բայց լինում է, չէ՞ որ պաչիկից հետո նոր սիրտ է։ Մենք էմոցիոնալ պաչիկներ ենք։ Էմոցիոնալ պաչիկները։ Այո։ Էլի սկսվեց, մի րոպե, վերադառնում ենք նոր խաղ։ Երրորդ փուլ։ Թռի վրի։ Այս փուլում երկու թիմերի մասնակիցները մնում են նստած իրենց բազմոցներին։ Հաղորդավարը տարբեր բառեր է կարդում, նախապես հայտարարված թեմայի շրջանակում։ Այդ բառերից ընդամենը մեկն է ճիշտ բառ։ Թիմերից մասնակիցները լսելով ճիշտ բառը պետք է սեղմեն կոճակը։ Եթե նրանք ճիշտ ժամանակին են սեղմել կոճակը, ապա իրավունք ունեն դիմացի թիմից մեկ մասնակցի հեռացնել տաղավարից։ Իսկ եթե սխալ ժամանակ են սեղմել, ապա հենց կոճակը սեղմողն է հեռանում տաղավարից։ Այս փուլը շարունակվում է այնքան, մինչև թիմերից մեկի բոլոր մասնակիցները դուրս մնան պայքարից։ Ամփոփելով առաջին երկու փուլերի արդյունքները ունենք հետևյալ պատկերը։ Աղջիկներ, պաչիկներ այս պահին ունեն 12 միավոր, տղաներ, սրտիկները ունեն 20 միավոր։ Թեման այսօրվա լինելու են մեր հարգարժան Մենդելեևի աղյուսակի քիմիական էլեմենտները։ Դե ինչ, երրորդ փուլն ենք սկսում, թռի վրի փուլն է, թիմերը պատրաստ են, լարված մթնոլորտ է տաղավարում եւ ես սկսում եմ։ Մենք այս փուլում ներողություն մի հատ հաջողություն մաղթենք աղջիկներին, նվիրելով իրենց սրտիկներ։ Որպեսզի դուք ջենտլմենական, հալ եկեք ծափահարենք, չէ՞։ Դե կարծում եմ, որ դրանից հետո դուք էլ կարող եք մի հատ իրենց պաչիկ։ Բայց մենք տեսանք իրենց առաջին հաջողություն մաղթելուց հետո ինչ եղավ։ Հասկացա, մենք չենք մաղթում դրանց հաջողություն ընդհանրապես։ Գնացինք, ուշադրություն, սկսում ենք։ Գերմանիայում գերմանական գերմետիկուս գերժամանակակից գերմանիկում Դե մոտիկ ես դու հետ։ Գերասիմուս Գերմանիում Այո, մենք ենք։ Բրավո։ Բայց Գերմանիում չկա։ Գերմանիում Կա։ եւ դուք ճիշտ եք, այո։ Մենդելեևի աղյուսակի 32 համարի տակ, այո, հենց Գերմանիումն է թաքնված։ Սիրակներ սեղմողը, եթե չեմ սխալվում, Անդրանիկներ, որոշեք աղջիկներից ով է լքում տաղավարը ժամանակավոր։ Ես կխնդրեմ, արի գիտես որ անենք, մեջտեղին ավելի մոտիկ է։ Քանի որ ռակուրսը չեն կարող խախտել, խնդրում եմ Արմինեն լքի խաղը։ Արմինեին ծափահարենք։ Նա ժամանակավոր է մեզ լքում, անպայման կվերադառնա այս փուլի վերջում։ Եվ հաջորդ էլեմենտը գալիս է տանջելու ձեզ։ Գնացեք։ Անդրանիկ ես։
Ռուբենիկում, Նստյան։ Հանգստած։ Ռումինիկում, Ռուզանիում, չկա Ռուզանիում Տարբերակ է։ Ռոզարիո, Ռաֆինիկում, Ռուսարիուս, Պուտինիկում, ես իմ կողմից էլի, տենց Մենձելեևին նվեր, Թրամպիցիլին։ Ռուբիդիում, Անդրանիկ, խնդրում եմ պետք չի, նստի։ Ավիրել պետք չի, մենակ ավիրել պետք չի։ Անդրանիկ ջան, պետք չեն ինքնազոհաբերություններ, սա ընդամենը խաղ է, Ինքը մեր ընկերն է։ բայց ինչևէ Անդրանիկը ճիշտ էր։ Այո, Ռուբիդիում 37 համարի 37 Ռուբիդիումն է, այո։ Անդրանիկ, եւս մեկ մասնակից պաչիկներից դու կարող ես ճանապարհել։ Ինքը կգա այստեղ։ Ես ակնոցներով եմ, հենց որ ակնոցներով Իմ փոխում առանց եմ։ ապակ եթե։ Բայց ակնոցները։ Լավ, ուրեմն Ակնոցներով Անդրանիկը մնում է թե Լավ, գնում է։ Անդրանիկը քանի որ ինքն է որոշել։ Այսինքն Անժելային ենք ճանապարհում։ Կողմնապահություն, ոչ ակնոց կրող Ծափարություններ, ծափարություններ։ Անժելային Անդ մենակ մերը սխմի։ սխմի Անդրանիկը։ գնացին։ Վոլֆգանգ, Ամադեուս։ Վոլֆսբուրգ, Վոլգարիում, Վուլկանիում, Վուլկանիուս, Վոլտարեն, Ճկույթիդ կքսես։ Վոլտորնիում, Որտն է, պետք չի։ Վոլֆրամ, Վելդան եւ վերջ։ Վոլֆրամներ։ Հիմա նորից Գոլդանն է։ ոչ, չսխմեցիք ժամանակին, ճիշտ պատասխանը հնչել է արդեն, բայց ձեզանից ոչ ոք չսեղմեց։ Հիմա ես նորից Նույնն է։ կկարդամ, ոչ, ուրիշ արդեն կկարդամ։ Հետո եթե պետք լինի նորից սրան կանդրադառնամ։ Գնացինք։ Վանդակիում, Վանադիլուս, Վանդամիում, Վանեցիում, Վանադիում, Վանադիում։ այո, Այո։ ես ամեն ինչ արեցի, փորձեցի գլխով ցույց տալ նաև, բայց դուք չարձագանքեցիք։ Ծափարություններ։ Դե ինչ սիրելի բարեկամներ, 3 ճիշտ պատասխանով տղաները կարողացան աղջիկներին այս փուլում եւս հաղթել 9 միավոր վաստակելով երրորդ փուլում 9 միավոր կզմարվի նրանց արդեն եղած արդյունքից։ Իսկ մենք շարժվում ենք առաջ եւ խաղում ենք այս երեկոյի 4-րդ փուլը։ Համբերության բաժակ։ Այս փուլը թիմերը խաղում են միաժամանակ։ Սկզբում ամեն թիմից մեկական մասնակից մոտենում է շարժական ավազանին, որի մեջ բառեր են թաքնված։ Հանելով մեկ բառ, մասնակիցը պետք է փորձի բացատրել այն, առանց արմատը օգտագործելու։ Մյուս երկուսը պետք է փորձեն գուշակել այն։ Բառը գուշակելուց անմիջապես հետո մասնակիցը պետք է հրի ավազանը մյուս թիմի մասնակցի կողմը, որը պետք է կատարի նույն գործողությունը։ Այսպես շարունակվում է մինչև անհայտ ժամանակի ավարտը։ Ում կողմում տեղի ունենա պայթյունը, այդ թիմը պարտվում է, չվաստակելով ոչ մի միավոր։ Պայթյունից հետո խաղը շարունակում են թիմերի մյուս մասնակիցները յուրաքանչյուրը մեկ անգամ։ Դե ինչ, 3 փուլ արդեն անցյալում է, մենք գնում ենք առաջ եւ խաղալու ենք հիմա համբերության բաժակ փուլը, որտեղ յուրաքանչյուր ճիշտ պատասխանը կարժենա 4 միավոր աղջիկներ կենտրոնացեք, հավաքվեք, հիշեք։ Իրանցը 4-ն էլ իրանցը ունի։ Խաղը ավարտեց։ Ուզում եք դուք ամեն ինչ նվիրել իրանց։ Չէ, ես համաձայն չեմ։ Ես մի հանձնվեք, դուք հաղթելու եք։
Ինչու բանից հիշեցնում ես։ Ամփոփեց նախորդ 3 փուլերից հետո եղած արդյունքը 12 միավոր ունեն աղջիկներ պաչիկները եւ 29 միավոր ունեն տղաներ սրտիկները։ Մենք սկսում ենք այս փուլը, ես հրավիրում եմ մարտասեղանի մոտ առաջին զույգը Յուրա եւ Անժելա համեցեք։ Ուրա կես ենք։ Ինձ մնում է միայն ավելացնել Անժելա, դուխով, կարևորը դուխով։ եւ ձեր եւ մյուս երկու զույգերի Ուշադիր։ համար բոլոր բառերը կարևոր ինֆորմացիա են տալիս։ Սկսվելու են Լ տառով։ Այո, ես գնացի։ Մի րոպե, Լավ։ Բայց չէ կարելի մի հատ խառնել։ ժամանակը գնաց։ Սար, Լեր։ Ճիշտ է, հրեք։ Մենակ մեջը, չէ, հրեք, հաջորդ բառը ինքը պետք է ասի արդեն։ ահա, Այո, իհարկե։ Ուզում եք ամեն ինչ դուք գուշակ։ Որ ուտում են, հետո փորը ձեն Լոբի։ ուզերը։ ինչա միացրած։ Լուիս, Ինչով է միա։ Լուսամփոփ No. լամպուշկա։ Դրա կարճը, կարճը։ Այո, Մենք ինչով ենք խոսում։ Լեզու։ Համարական ես բրթում։ Այն որ ասեցի լամպը, ինչա գալի լամպով։ Լուիս։ Էմոցիոնալ բրթեք էլի։ Կոստեր բառ։ կարա չլինի։ Որ չխառներ կլիներ Յուրա ջան։ Յուրա ջան, ինչպես ես։ Սրտիկը տեղում է, ամեն ինչ։ Մենք դեռ երկու սրտիկ էլ ունենք, Երկու այնպես որ ես սրտիկ էլ ունենք։ կապրեմ։ Սրտիկներ են կուղարկել։ Ինչպես տեսակ պայթյունը տեղի ունեցավ Յուրայի բառ փնտրելու ընթացքում, արդյունքում աղջիկները պատասխանելով 3 բառի կարողացել են Անժելայի օգնությամբ արդեն վաստակել 12 միավոր։ Շնորհավորում եմ։ Ինչպես տեսնում եք, Արմինեն եւ Սիրակը պատրաստ են մասնակցելու այս փուլին, այս անգամ կսկսի Սիրակը, քանի որ անցյալ անգամ սկսեցինք աղջիկների կողմից։ Գնացինք, Լ տառով բառերն ենք շարունակում։ Գնացինք։ Ժամանակը գնաց։ Այն որ ասում է ուտելու բան է, այն որ վրան փոշի ացանած ուտում է ժողակապում, ապրես։ Մեջը միքցեք բառերը հրի։ Ինչի արցաններ, որ հրապարակի վրա։ Լենինի։ Ինչին լավն էր։ Համաձայն։ Այն որ Անդոն ասեց, ես մալուխը ոնց կլինի։ Լար։ Ապրես։ Չի կարելի դեռ մինչև ճիշտ պատասխան։ Որ կատուներին խաղացնում են Լուիսի կանաչ գույնի։ Լուիս, որ շոուների ժամանակ անում են։ Լազիո։ Այո։ Մեջը միքցեք։ Ճիշտ ժամանակին։ Սիրակ ջան, ամեն ինչ նորմալ է։ Լուրերի այսօրվա թողարկումը Սրտիկները արագ բախում են այսօր, որովհետև երկրորդ պայթյունն անընդմեջ տեղի ունեցավ սրտիկների կողմում։ 20 միավոր այս փուլում արդեն վաստակել են աղջիկները եւ եւս միավորներ վաստակելու հնարավորություն ունեն այս անգամ, եթե Կալիպսեի բախտը բերի եւ պայթյունը նորից տեղի ունենա այս կողմում, բայց ոչինչ այս փուլում կանխատեսել հնարավոր չէ, ձեզ պետք է մաքսիմալ արագ գուշակել բառերը եւ վերջ։ Լ տառով բառերն են շարունակվում թիմերի համար, ես հեռանում եմ, որպեսզի հայտարարեմ, որ ժամանակը գնաց։ Ատամ վերևին ինչ է։ Լինդ։ Բրթի իրա մոտ։ Արագ։ Արագ։ Նիվայի ավնում, նիվան, ինչա։ Լադա։ Այո։ Կենթանի են լիով կենթաններ ասեք մի հատ։ Փոքր կենթանի է ասենց։ Հավկիտներ է ածում։ Լոր։ Հենային ադում ոնց է բրթում, որ տառերը մտնի թեպի տակ։ Դիսնեյ մուլտիկ էր, Կուսկոն թույնը խմեց դարավ ինչ։ Լամա։ Արագ։ Գմփեցրու։ Հացի տեսակ։ Լավաշ։ Բրթի։ Բրտեմք։ Ինչ դեմք հայեցի։ Լուրջ։ Արագ։ Ահա, դժվարանում է, բառերը պակասում։ Լույս են ձեռքով որ պայում են։ Լապտեր։ Բայց հելուն տես
Ծածկում ա եղել Երրորդ անգամ, բայց մենք ստացանք պատասխանը եւ նա հասցրեց։ Այսքանով ավարտում ենք մեր Նա հասցրեց։ Տեսնում եք ինչպիսի հետաքրքիր Անեք ձեր նոր խաղը։ այսպես ասած շրջադարձ այո տեղի ունեցավ խաղի մեջ 3 անգամ էլ պայթյուն ես առաջարկում եմ դուք մի հատ գնաք բան բախտնայողի մեջ Գուցե վախ քանի որ այս մրցույթում քանի որ այս փուլում ոչ թե մենակ գիտելիքներն են կարևոր այլ նաև բախտի գործոնը Տղաներ սրտիկները ցավոք այս փուլում ոչ մի միավոր չկարողացան վաստակել իսկ աղջիկներ պաչիկները կարողացան իր թիմի համար վաստակել եւս 16 միավոր եւ ընդհանուր առմամբ 36-ով 0 ավարտվեց այս փուլը։ Մենք կամփոփենք բոլոր 4 փուլերի արդյունքները եւ կխաղանք ամենահետաքրքիր եւ զվարճալի փուլերից մեկը քիչ հետո։ Զրո քաշի, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Ինչպես տեսակ 4-րդ փուլից հետո ամեն ինչ կտրականապես փոխվեց ի օգուտ աղջիկներ պաչիկների հաշիվը ամեն ինչ ասում է արդեն 48-ով 29 հոգուտ աղջիկների է հաշիվը հիմա տղաները արդեն պատրաստ են ինձ մնում է միայն միացնել երաժշտությունը բարձրացնել ձայնը եւ ասել որ ժամանակը գնաց Տագնապ Սարսափ Տագնապ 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 այո Մանդակ Մանդակ Բ Մանդակ Մանդակ Մաստակ Մանդակ Մաստակ մի րոպե հերթով Պաստա Մանդակ Գնա Մակարդակ Մակարդակ Պակաս Մակարդակ այո Մանուկ Մաքուր Մանուկ Մաքուր Մանուկ Մասուր Մանուկ Մանուկ գնա Գնա Ճակատ Ճակատ Կերաս Կերաս այո Բեմ Բամգոն Մեղ Մեղ այո ճիշտ է Սեղ Ցեղ սեղ այո Կատարյալ Կատարյալ Սոխակ Սոխակ Այո Սերուցք ժամանակը Ծնունդ։ սպառվեց Լրատվական հաղորդավարական դիկցիան կարող եմ ես ենթադրել օգնեց տղաներին, սրտիկներին այս փուլում ճիշտ գուշակել 9 բառ եւ վաստակել 45 միավոր 45 միավոր աղջիկներ նորից ամեն ինչ փոխվեց բայց ձեզ համար էլ խորտ չէ այս ամենը, որովհետև դուք էլ հաղորդավարուհիներ եք եւ ձեր հաղորդավարական դիկցիան նույնպես կարող է ձեզ օգնել։ Շատ հետաքրքիր խաղ է ընթանում, որովհետև մինչև վերջին վայրկյանը ոչինչ պարզ չէ։ Հիմա կվերազգեստավորենք թիմերը եւ կխաղանք աղջիկներ, պաչիկների հետ։ Նրանք արդեն չեն էլ լսում, որ ես այստեղ եմ, վարում եմ, խոսում եմ, ինչ ուզում անում են։ Փոխվում են, հագնվում են։ Ես կօգնեմ Լավ, գնացինք։ Ադմինիստրացիան հանգստանա Աղջիկներ, պաչիկները հիմա պետք է ամեն ինչ անեն, որպեսզի օգտագործեն շանսը ի վերջո այդ կորզելու այդ հաղթանակը, որը նրանք այն բաղձալի հաղթանակ, որը քիչ առաջ կարծես թե արդեն նրանց ձեռքերում էր, բայց տղաները կարողացան ամեն ինչ բեկել։ Ինչ բառեր ես օգտագործել։ Ինչ կվերցնեք լրատվական վարելու։ Այո Շատ լավ։ Դե ինչ, նրանք պատրաստ են, մնում է երաժշտությունը միացնել, ձայնը բարձրացնել եւ հայտարարել, որ ժամանակը
Գնաց։ Ցորեն, Հետ գնա։ ցորեն, Ցոլակ, ցորեն, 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 ցոլար, ցորեն, Ահա ճիշտ է։ Ցամաք, տափակ, ց, ցամաք, մակ, ցամփար, ցամաք, ցամփար, մակ, կար, Հետ գնա, մոտիկ է։ կար, տ, կար, հաստատ, կար, տաստար, Պերնատար, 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 վիվակյան, Բեռնատար, մաստակ, Բեռնատար, հաստարկ, Ուրա փ։ Բաստուրմա, բաստուրմա, Այո, Տոմինո, կոմպի, տոմպի, Տոմինո, Փերի, բեմ, Փերի, բելի, Փերի, բեր, Փերի, ժամանակը, Պաթոս, վերջ, ժամանակը սպառվեց։ ախր ես գիտեի, որ ես բարձր երաշտեցի չեմ։ Ծափահարությունները բարձր թողնչեն աղջիկներին, նրանք ամեն ինչ արեցին, նրանք փորձեցին, նրանք պայքարեցին, նրանք նույնիսկ մի պահ ասեց առաջ անցան, բայց չստացվեց։ Մեկ բառ կարողացան վաստակել նրանք եւ 5 միավոր վաստակել ընդամենը այս փուլում։ Այս վերջին ինտրիգային պահը, այսպես ասած, մի փոքր երկարաձգելու համար կամփոփեմ ամբողջ խաղի արդյունքը քիչ հետո։ Նրանց համար ովքեր չեն կարողանում հաշվել։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը, պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ 74, 53 հաշվով այս խաղի հաղթող են ճանաչվում տղաներ սրտիկները եւ հենց նրանց էլ որպես հաղթողների մենք հանձնում ենք մեր գործընկեր Artus Jewelry ընկերության կողմից այս նվեր քարտերը։ Artus Jewelry ընկերության խանութ սրահում, որը գտնվում է Dalma Garden Mall-ում, դուք կգտնեք բարձրաճաշակ, բարձրորակ եւ բարձրակարգ ոսկյա եւ արծաթյա զարդեր։ Այցելեք եւ գնեք ամենագեղեցիկ զարդերը ձեզ համար։ Մեր նվեր քարտերը մեր հաղթողներին։ Շնորհավորում եմ ձեզ։ Որ մենք իմանայինք, որ ինչ-որ բանի համար ենք խաղ։ Այո, դուք անպայման Հատկապես Այո, արդեն, որովհետև մենք երեքսը դատարկաձեռն չենք եկել եւ աղջիկների համար ծաղիկներ։ Բրավո, ծափահարություններ։ Այ տեսնում եք ինչ հետաքրքիր ընթացք ունի մեր խաղը։ Ես որ ասում եմ նոր խաղը անակնկալներով լի է, այ հենց սենց բաների համար եմ ասում։ Հուզվեցի, չեմ կարողանում։ Այս պահին դուք ունեք 74 միավոր, դա արդեն լավ արդյունք է, բայց սուպեր խաղը հաղթելով եւս 20-ը 94-ով դուք կարծում եմ, որ կլինեք այն առաջատարներից մեկը։ Իհարկե անգիր չեմ հիշում բոլոր միավորները, բայց պատրաստ եք։ Այո, իհարկե։ Որ երկու մասնակիցներն են, համեցեք։ ես ու Սիրակը։ Յուրան եւ Անդրանիկը Սիրակը։ թող հանգստանա։ Անդրանիկ, հիշողությունը լարում ես այնտեղ։ Այսօրվա սուպեր խաղը B տառով է լինելու 10 բառ ճիշտ հերթականությամբ գուշակել եւ արտաբերել եւ հավաքել եւս լրացուցիչ 20 միավոր։ Ժամանակը գնաց։ Ինչով եք բացում դուռը մտնում։ Բանալի։ Հիշի։ Բան, մեր դուրսը ինչ է, այդ որ գրում երեխեք խաղում են։ Բանալի բակ։ Այո։
Ինչի վրա ենք նստում, սրա փոքր է։ Բազմոց։ Փոքր է։ Բազկաթոռ։ Բանալի բակ բազկաթոռ։ Այո։ Գազար, մյուսը։ Բորշի մեջ են կտրտում։ Բազուկ։ Ապրես։ Բանալի բակ բազկաթոռ բազուկ։ Այո։ Սակի մյուս տեսակը Բադ։ ապրես։ Բանալի բակ բազկաթոռ բազուկ բադ։ Այն որ գետին է, այս սրա տակը ինչ է, այս սրա տակ, այս ի՞նչ է տակը։ Ինչ են Բետոն։ անում, ապրես։ Բանալի բակ բազկաթոռ բազուկ ու բետոն։ Այն որ sense Չէ, բետոնից Բանալի առաջ բակ, մի վարքյան, բանալի բակ բազկաթոռ բազուկ ոչ, բետոնից առաջ բար կա։ Բետոնից առաջ բար կա։ Բանալի բակ բազկաթոռ անդո հիշի բազուկ Բադ, օգնեմ։ բադ շնորհակալություն Արտիկները բադ ու բետոն։ Այո։ այն որ sense նստում են տատիներից են ճոճում ու կրակա վառում, փայտ են գցում պատի մեջ Բուխարի, ցակածա ապրես։ բանալի բակ բազկաթոռ բազուկ բադ բետոն եւ Բուխարի, Այն թենիսի մյուս տեսակ են։ Արագացրեք։ բադմինտոն, բանալի բակ բազկաթոռ բազուկ բադմինտոն, Ոչ։ Բազուկ, բազուկ բադ բետոն, Բուխարի բադմինտոն։ այո, եւ ժամանակը ցավոք խնդրում եմ, մի սրտից հատ բարվեց։ տարբերակ, մի Չէ, հատ երկու տարբերակ։ հատ բառեր, երկու բառ էլ մի կար տա։ դեռ։ Չեմ կարող։ Եթե մեկ բառ լիներ, խոստանում եմ, եղել է դեպք, որ մեկ բառ էր մնում եւ ես այդ մեկ բառը համարում էի, որ դե ժամանակը կարճ է եւ այլն, բայց երկու Բայց բառ։ արդյոք ով է այսօր շոու արել։ Դուք Դե թույլ Հա, դե տվեք տվեք, մենք էլի այդ շարունակենք 20 այդ միավոր։ շոուը։ շոուի համար ձեզ բուրըն եւ ջեն ծափարություններ կարող եմ տալ։ Անկրկնելի, աննման, գեղեցիկ, հիասքանչ, այդ ձեր մասին չի տվեք, խաղի մասին։ Մենք արդեն խոնարհվում ենք։ Ահա եւս մեկ գեղեցիկ խաղ ավարտվեց այսօր։ Անկրկնելի, Իրոք շնորհակալություն։ աննման, շատ ուրախ, անակնկալներով լի, ուրախ, պայծառ նոր խաղ ունեցանք այսօր այս հրաշալի հյուրերով եւ մասնակիցներով։ Գիտեք նոր խաղը եւ բարձր տրամադրությունը միշտ ապահոված կլինի։ Այսօր այսքանը կհանդիպենք առայժմ